Հունիսի 25-ին ոստիկանության Մաշտոցի բաժնում ստացվեցին օպերատիվ տեղեկություններ, որ նոր Քմարաշ 17-րդ փողոցի վերջնամասի տներից մեկում սպանություն է եղել։ Ոստիկանության օպերատիվ խումբը նշված վայրում հայտնաբերեց Սավանով և Պոլիեթիլենով փաթաթված Երևանի բնակիչ 25-ամյա Էլեն Սիմոնյանի դին։ Դիակի վրա կային 1 տասնյակից ավելի կտրած ծակած վերքեր, իսկ դեմքն ամբողջությամբ ջնջխված էր։ Ոստիկանների անհետաձգելի ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ճշտվեց կասկածյալի ինքնությունը։ Հունիսի 26-ի առավոտյան ոստիկանության Մարաշի բաժանմունքի ծառայողները կասկածյալին հայտնաբերեցին նոր Նորքի 17-րդ փողոցում և սպանությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Դեպքի բոլոր հանգամանքները ճշտվում են, կատարվում է քննություն։